շարունակում է կույր աշխարհ հեռուստասերիալը։ Այսինքն այնպես ստացվեց, որ Եվան վերաերթի է ենթարկել սեփական պապին, ինչ ազգական կտա այդ հանգամանքին Անին, դեռևս դժվար է գուշակել, բայց մեծ հավանականությամբ կփորձի ամեն ինչում մեղադրել Արամին։ Զարգացումները այնպես են ընթանում, որ ամենայն հավանականությամբ Արմինային Կարենի մայրը և հայրը իրենց տուն կհրավիրեն, իսկ Արմինան էլ չի մերժի, եթե մինչ այժմ Կարենի հայրը կարծես թե դեմ է, որ Կարենի և Ռոզայի հարաբերությունները խզվի, այժմ երեխայի հանգամանքը փոխեց այդ իրավիճակը։ Դե Ռոզան էլ կտրականապես դեմ է Կարենի հետ հաշտվելուն, իսկ Դավիթի հետ էլ կարծես թե գնալով ավելի է մտերմանում, թե ինչ զարգացումներ պետք է լինեն, որ Կարենը և Ռոզան հաշտվեն, դժվար է գուշակել, մեծ կապ ունի այն հանգամանքը, որ իրոք Արմինայի երեխան Կարենին է, կամ կարող են անկանխատեսելի ինչ-որ զարգացումներ լինել, դե ինչ հետևենք հեռուստասերիալին այդ ամենը իմանալու համար։